Թուրքի դիվային խաղին չէի կարողանում վազել ու ոչինչ չկար հակս, 2 օր նկուղում մնացինք։ Աստված իմ պատմություն է վարվում, այնքան ողբերգական էր տղամարդկաց դեմքերը, թվաց թե իմ առաջնեկն է զոհվել, ամբողջ քաղաքը խուճապի մեջ մշտարթում վերք, որ միշտ սորում է։ Ես Անի Խաչատրյանն եմ, ծնվել եմ Մարտունու շրջանի Ճարտար քաղաքում, աշխատել եմ Ճարտարի միջնակարգ դպրոցում, հետո ամուսնացել Մուշկապատի դպրոցում եմ աշխատել, հետո տեղափոխվել Մարտունու միջնակարգ դպրոցում 10 տարի աշխատել եմ, 2008 թվականին նշանակվել եմ Մարտունու մշակույթի երիտասարդության հարցերի բաժնի վարիչ ու մինչև 23 թվականը։ Թուրքի դիվային խաղը ինքը գիտի ինչպես անի բլոկադա, մարդկանց հյուծի, վերջին աստիճանը, արդեն հուսալքված, հուսահատված, ասին դե հիմա էլ գնում եք, հիմա բայց ինչպես պահեք ես երեխաներին։ Իրենք գիտեն, իրենք փորձ ունեն, փաստորեն նրանք ծրագրած ամեն ինչ անում էին։ Մենք էլ անտեղյակ, ուխտի ականջում քնած։ Հոգևոր սոս չէինք զգում, որովհետև ամուր էր Մարտունեցու ոգին եւ ոչ մի դասընթաց, ոչ մի մշակութային միջոցառումներ չէր խաթարվում, դեռ ավելին գյուղեր էի գնում ու չգիտեմ ինչու ենթագիտակցորեն ես զգում էի, որ հեռանալու եք, որ գնալու եք, որ սա վերջն է ու անընդհատ արշավներ էի կազմակերպում մեր բոլոր սրբատեղերին, մեր բոլոր եկեղեցիներին, մեր բոլոր հիշարժան վայրերին ու ուզում էի անպայման մտավորականություններ լինի ուսուցիչների հետ։ Գուցե նրա համար, որ մտավորականները հետագայում գրի կառնեն, կհիշեն։ Գյուղական վայրերում սովը, բլոկադան, այդ մթերքի պակասությունը այդքան շատ չէր զգացվում, բայց վերջին օրերին արդեն ես զգում էի, որ մարդիկ սոված են, հաց չկար, հացի պակասներն են, միսը կար, անասունները մորթում էին, բայց հաց չկար, ու ես հիշում եմ այնքան սև էր այդ հացը, կատակով ասում է սա սառը զենք է, եգիպտացորենը ալյուրից էր, թե թեփից էր, թե չգիտեմ ինչից էին սարքում, որ թարմ վիճակից արդեն վերածում զենքի, իսկապես զենք են, քանչորը, որ եթե մարդու ասեք մի ձերքը կպնի, կկտրվի այդ ձերքը, ու այդպիսի հաց էին ուտում։ Աշխատանքից գնում էի դիմչում, այ Մարիամի ամուսինը քաղաքի կենտրոնում էր ապրում, Մարիամն էլ տեղ էր, ասում մամա, արի մեզ մոտ կեսօր հաց, ասում չի, ուզում եմ մեր տուն գնալ, թե չի, պնդեց գնացի, ու դեռ սեղանը դնում էր ու բայթուններ լսեցի, սարսափահար այդ բեկորներից, որպեսի պաշտպանում եք, ասում եմ գնաք մտնեք բաղնիք։ Մարիամի կիսրայրի երեխան գրկեց, աթեին գրկեց, Մարիամը սարսափահար, ես էլ չէի կարողանում վազել ու ոչինչ չկար հակս։ Մտանք մանկապարտեզի նկուղը եւ ինչ տեսարաններ, երեխաները քնից նոր էին, թե պատրաստվում էին քնել հավանաբար, կիսամերկ երեխաները ու երեխաների լացի ձայն, սարսափահար երեխաները ճչում են։ Ես արդեն անզգայացած ոչինչ չեմ զգում, Մարիամն ասում է, մամ, այս երեխաներին հագցրու, ասում Մարիամ, ես ոչինչ չեմ կարողանում, այդպես 2 ժամ ես սառած մնացի, բայց Մարիամը սաթեին դրեց գետնին ու ինքը արագորեն երեխաներին հագցնում էր։ Հետո այդպես 2 օր նկուղում մնացինք։ Ու նկուղից արդեն երբ կարծես թե դադարեց այդ կրակոցները, դուրս եկանք ու ասացին գնացեք ձեր բոլոր փաստաթղթերը վառեք։ Ու առաջին բանը, որ սարսափեցի, դա զինվորականների գրքույկները, այն գործերը, թղթապանակները մեր զինկոմիսարիատի բակում վառվում էր։ Ու ինչ կրակ էր, ասում Աստված իմ պատմություն է վառվում, կենսագրություն է վառվում, ես ինչու եմ վառվում, ես ինչու է այսպես։ Մեր դպրոցի տնօրենը
մեր դրոշը ցալում էր։ Ասում վայ Միհրան, այդ ինչ սարսափելի գործ ես անում դու, մեր դրոշը, փաստորեն դու փաթաթում ես, արդեն վերջ մեր դրոշը չի ծածանվելու, ու այնքան անպաշտպան, այնքան տխուր, այնքան ավերված, այնքան ողբերգական էր տղամարդկաց դեմքերը։ Կանանց վիշտը մի ձևի չգիտես, ընկալելի է, բայց որ արդեն ընկճված ու թևաթափ տղամարդն ես տեսնում, ինքդ էլ թևաթափվում ես։ Ու վերջին 2 օրը ես Մարտունու փողոցներով քայլում էի, կենտրոնական փողոցով քայլում եմ, ասում փաստորեն ես այլևս չեմ տեսնելու, դպրոցն է, վարչակազմի շենքն է, Նշտեհի արձանն է, Մոնթեի արձանն է, ես մեկուսի Մոնթեի արձանի մոտ կանգնեցի ու ասացի կներես մեզ Մոնթե, մենք այլ ընտրանք չունենք։ Մեր բանջարանոցը, այգին, վարդերը, ծաղիկները փթթում էին ու ծաղկամանում ծաղիկներ դրեցիք։ Ու զարմանալին գիտեք որն է, որ ուզում էի ամեն ինչ կարգին լինի տանը, ամեն ինչ մաքուր լինի, ջուր չկար ու բնականաբար ամանների չէի կարողանում լվանալ, մի մեծ կաթսա ունեի, այդ կեղտոտ ափսեները խնամքով դրեցի ու փակեցի, ասեցի ու ով գիտի, մեկը կմտնի կասի կեղտոտ ափսեները թողել ու դուրս եկել, դրսում ամառային խոհանոց կար, այդ ամարանոցի սեղանին վարդերը դրեցի, տանն էլ վարդեր կար։ Ահա որ էր այդ պահը, չգիտեք, ես խելագարի պես տանը մեծ ընդարձակ տանը պտտվում ենք ու չգիտեիք ինչ վերցնենք։ Տենդագին։ Ու միայն ամեն սպասքից մեկական վերցրեցի շորերի արանքում դրեցի, ասի գուցե տուն եք ունենալու, հիշեք մեր նախկին տունը։ Ու այդ վարդերի բույրը, այդ մաքուր կոկիկ տունը, այդ ամեն ինչը թողեցիք ու դարպասը փակեցի, ընդհանրապես մեր տանը կողպեկ չկար, ես չէի կողպում, ընդհանրապես բոլոր հարևաններն այդպես էին տանը կողպեկ, ով պիտի մտնի մեր տունը, դարպասները բացեցիք, հրաժեշտ տվիք ու դուրս եկանք, 28-ին ճանապարհվեցինք, Մարտունուն հրաժեշտ տվեցինք, Մարտունու ճանապարհին էի, որ պայթյունը եղավ, սարսատա ավելի սարսափելի ու ամբողջ քաղաքը խուճապի մեջ, ամբողջ քաղաքավազքի մեջ, մեկը դեղ է տանում, մեկը սպիտակեղեն է տանում, վայ Աստված իմ ու ընկալունակությունս մի ձևի կորցրել էի, չգիտեմ ինչ է կատարում, ամբողջ ճանապարհին էլ այդպես էր, անզգայացած ու մտածում եմ, որ մենք չենք հասնելու տեղ, մենք այդ հակարի այդ կամուրջը, մենք չեք տեսում, ինձ թվում է 15 թվականի իմ աչքերի առաջ ինձ թվում է, թե մեզ սպանելու են բոլորին։ Ու դրա համար ես ինձ կորցրի, ոչ շրջապատս չեմ զգում, զոհվածություն չէի զգում, ոչինչ չէի զգում, լուռ ու համր։ Թշնամու նենգությունը ու մեր ճակատագրի դառը պատմություններն իմանալով դե փաստորեն սա գաղթ է։ Ու ինչ որտեղ մի քիչ քաղաքակիրթ որ գոնե մեքենաներ ունեինք, ոտաբոբիկ չէինք ու ասում հետո ինչ մեքենաներով ուղղակի թշնամուն նկատում եմ ես այնպեսի սարսափ ունեի, որ ինքը ամեն ինչի վիճակի է։ Միայն թշնամին։ Դե բանակը չկար, գիտեք, անպաշտպան մարդիկ եք մեքենաներով սաղ ճանապարհները լիք ով էիք մենք։ Անզեն, լքված ուժասպար, վհատված ու ով կպատկերացնես ողբերգական վախճանը։ Ազնավուրի մայրիկի հետ մենք 15 տարի համատեղ աշխատել ենք մշակույթի բաժնում, ոչ թե աշխատանքային ընկերներ եք, այլ հարազատներ։ Ու Ազնավուրի մանկությունը իմ աչքի առաջ է անցել, Ազնավուրին դասավանդել եմ, ես դեռ դպրոցում որ դասավանդում էի։ Ազնավուրը ասպետ էր, ու այնքան դասիրակված, այնքան քաղաքավարի, մեր բարբառով ասում մծնհ, գուցի ու զարմանալիորեն այնքան մայր ու տղա իրար նման էին, այնքան շատ են լիանը հոյակապ անձնավորություն է,
ու գիտում եք Ազնավուրը որփա մեծացալ ու երեք տղաներին թե ինչպես է դա սիրակել կեսօրին նստած էի նկուղում Հասմիկը եկավ ասում է գնանք Լիանայից տուն ասում եմ ինչ է եղել Հասմիկ Լիանայից ասում է աղջի Լիանան տոնը ցրվա եկա ասում վա գրադ խալա ասում է ինչ գրադ Ազնավուրը չկա ու այդ ժամանակ դեռ պայթում էր ռումբերը պայթում են ասում Հասմիկ ես գնում եմ դու չգիտեմ ու ճանապարհվեցինք Ազնավուրից տուն կինը Մարիամը Լիանը մայրը Ազնավուրի հորքուրները բոլորը ցամաքած ու վշտահար նստած էին ով կպատկերացնի ախր ես հենց այդ ժամանակ այդ օրը հարցրել եմ Ազնավուրը ուր է չգիտեմ մենք կանանցից մեկն ասեց Ազնավուրը նկուղի կանանց համար նկուղի մարդկանց համար հաց է տարել ու ես արդեն գիտեմ որ Ազնավուրը ստեղը ինքը մարտադաշտ չի գնացել 20 թվականին ես ամեն օր զանգում էի Լիանային հարցնում Լիան խոխոքի հունցն Մոսկվայից Լիանի միջնեք տղան եկել ու կռվում էր ու մի հետո պատերազմից հետո ասում է Նարեկը մտնում էր բաղնիկ ասում երգում կռիվ եք գնում ախպերս ու ես երգելով գնացին պայքարի ու այդ երգը ողբերգությամբ վերջացավ Ազնավուրի մահը ինձ համար հայնազրկման նման մի բան է չգիտեմ ես այդպես հավասարացրել եմ եթե շատ ահավոր ծանր տարա ահավոր թվաց թե իմ առաջնեկն է զոհվել Եվ ինչ ընտիր տղաներ էին մեկը նոր էր ամուսնացել նվերը մուշկապատից էր նվերը հրաշալի գեղեցիկ բարթև եւ ինչքան երջանիկ էր իր ամուսնությամբ ու ճարտարից էր հարսացել նվեր հարսնաց ու որտեղից ամա ինքեր Խաչատրյան ճրտարա ինքան իմանալով որ ես ճրտրեցի հետո Վաչագանը մինուճար տղան Նադիայի մինուճար տղան արդեն տունը վերանորոգած որ պետք է ամուսնացներ նշանած արդեն հայտնի նշանդրեք կարծեմ արել էին գեղեցիկ բարձրագույն ավարտած մինուճար տղան հիմա Նադիան սարսափելի է փառք Աստծո Ազնավուրը 3 երեխա ունի ու Լիանը ապրում է այդ երեխաներով իսկ նրանք չհասցրին ու ամենացավալին նաև որ նվերը հոր եղբոր անուն են դրել ով էլի ամուսնացած ընդամենը մի տարի դեռ չկար ամուսնացած էլի զոհվել 90-ականին այդ նույն նվերը նույն ճակատագիր ունեցավ Կտորմը անուշ սրտերը ես այստեղ տեսնում եմ ու անմիջապես հարցնում եմ ականջս սենց լարած ասում եմ տեսնամ մեր բարբարով է խոսում ու թա ինչքանում կարոտում բարբարին ու թա ինչքանում կարոտում ես չգիտեմ ինձ ճանաչում եմ որ իբրև ես գրական ալյալ խուսեիս իմ սովորական լեզուն ալյալ խուսեիս բայց դա անդադ ուզում բարբարով խոսի մեր բարբարը գոնե մեր բարբարը պահիկ Հայաստանն շատ եմ սիրում Ես Հայաստանի աշունը առավել ես եմ սիրում ու ամեն տարի աշնանը գալիս է Երևան որ վայելեմ ճիշտ է դառնություն կա այս աշնա մեջ շատ է ամեն ինչ հիշեցնում են այն ուրախությունը այն բերկրանք չկա բայց հա ու աղոթում եմ որ գոնե այս փոքրիկ երկիրը մնա թանգարանում եմ աշխատում Երևան Քոչարի թանգարանում ու մի կտավ կա այնտեղ պատերազմի արհավիրքը ու ամեն անգամ պատմում եմ չնայած կոնկրետ նշված չէ ինչ պատերազմ է սակայն պատերազմի ժամանակ անտիկ շինություններն են ավերվում ժամանակակից շինություններ են ավերվում կինը մարդկության մայրը երբեմնի շքեղ հագուստը պատրաստ կուրծքը բաց ու ամոթից երեսը ծածկած նոյան տապանից եկած խաղողը ճզմում է անտարբերությամբ այս մեկը անզորությունից գետինն է պատրոտում Խաղության աղավնին թևը կոտրած չի կարողանում թրջել մարդիկ, արյուն, ավեր, ձիեր, պատերազմում չեն հաղթում ոչ ոք, պատերազմում պարտվում են բոլորը, ու այս կտավը մեսիջի աշխարհին ուղղված ոչ պատերազմին, պատմում եմ ու ասում եմ ես այս պատերազմի միջոցով ես 4 անգամ անցել եմ, ու մի օր
Նոր վերջերս մի աղջիկ եկավ, առաջին սրահում ասում եմ Քոչարի ծնողները Արցախից են, ժպտաց, ասում դու Արցախից ես, ասում չէ, հայրս զինվորական է ու Արցախի բոլոր վայրերում եղել է մեր ընտանիքը, Մարտակերտում էր հայրս ծառայում, սակայն ամենտեղ եղել եք։ Սիրով բացատրեցի ու շաբաթ ամսվա վերջին շաբաթ օրն է անվճար է լինում այդ օրը, անուն էլ Անի։ Գնաց մի 5 րոպեից հետո ես արդեն նոր մարդու այցելու կար, տեսա ծաղիկների մի փունջ ինձ համար բերել է։ Զորվա շատ է պատահում այդպես, միշտ թանգարանում եմ թողում, չգիտեմ այդ օր ուզեցի, որ այդ ծաղիկները մեր տուն տանեմ։ Տարա ու գրություն կար։ Պատերազմը ամեն ինչ ավերեց, բայց ձեր հոգու լույսը չկարողացավ ավերել։ Ինձ պատահած մարդիկ բոլորն հրաշալի են եղել հայաստանցի։ Ու ես դեռ ճանապարհին էի, որ իմ ընկերուհին իր հարազատի տունը մաքրեց, սառնարանը ուտելիքով լցրեց ու ասաց Անի ջան, տունը քեզ է սպասում։ Ես արդեն 2 տարի ապրում եմ այդ տանը առանց վարձի։ Ու չգիտեմ, աստվածային աղջիկը Լուսինեն, մինչև հիմա էլ թե ինչ սիրում, ոչ միայն իմ նկատմամբ, այլ բոլոր արցախցիների, թե քանի արցախցիների է օգնել, թե շորով, թե փողով, ընդհանուր իր ամառանոցում է արցախցիներ տեղավորել, այդպիսի մարդիկ էլ կան։ Մի օր ասում Լուսինե, բա ես գիտեմ շատ ապրելանչում, շատ մել ահավոր վիճակում էլ, բա վեր մռնեմ, ես ինձ երեխաների ես խշխոխեքս չտե պիտի ինձ տեղավորին, ասա դու մի անհանգստանա, մեր գերեզմանոցում տեղ ունենք, ինձ հանգստացրալա, նորքում է ասում մեր գերեզմանոցում տեղ ունեմ, հանգիստ կաց, դե փառք Աստծո ապրեցի Լուսինեի մնացածների, ով մեզ օգնեց, ով ձերք մեկնեց ու հանուն երեխաների վհատվելու արդեն մեր լիմիտը սպառվել է, պիտի արդեն ապրենք, կանգնենք ու աշխատանքը նաև ինձ փրկեց։ Եթե չաշխատեի, հավանաբար վաղուց էի մեռել։ Քաղցրաշենում արդեն ես հողատեր եմ, էլի շատ բարի, շատ հրաշալի, շատ մարդկային մի ընտանիքի կողմից իրենք առաջարկեցին, որ մատչելի գնորով հող կա, մեր վարպետ Արան, ասից վերստահող կա եկ մեր գյուղում արու, ես հիմա Արտաշատի շրջանի Քաղցրաշեն գյուղի բնակիչ եմ։ Ու թվում է իմ տունը, որ Մարտունի ունեմ, այդպիսի մի տուն կկառուցվի այնտեղ։ Չգիտեմ, ես արդեն ուզում եմ ապրել, դա ապրեցնում է ինձ, հողը երևի ապրեցնում է։ Արցախը սեր է, Արցախը մորմոք է, Արցախը կարոտ է, Արցախը արյան չէ։ Մշտ արթուն վերք, որ միշտ զորում է։